26-ից 62% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16։ Շնորհակալություն, պարոն Տերտերյան, իմ հարցը հետևյալն է, իմ որոշ գործընկերների հավաստմամբ մեր հանրապետությունում կան համայնքներ, որոնք սուբվենցիոն ծրագրերի մասնակցության պրոցեսում դիսբալանս են առաջացնում, ընդհուպ միջև զրական ծրագրերով հանդես եկող համայնքներ։ Իմ հարցը հետևյալն է, տարածքային կառավարման նախարարության կամ մարզպետաների կողմից կան համայնքներ, որոնց ներկայացված ծրագրերը պարբերաբար մերժվել են կամ պարբերաբար հաստատվել։ Հա, երկրորդ մասին պատասխանեմ, որ համենայն դեպս մեր նախարարությունում որևէ համայնքի նկատմամբ, այսպես ասենք, անընդհատ մերժվելու, երևի թե անհիմնի նկատի ունենք մերժվելու, ես համենայն դեպս այդպիսի տեղեկատվություն կամ տպավորություն նույնիսկ չունեմ, որովհետև դուք ինքներդ էլ գիտեք, մենք ձեզ հետ էլ շատ անգամ տարբեր հարցերի քննարկման ժամանակ ասում ենք, որ մեր նախարարության պարագայում մեր բոլոր համայնքները մեզ համար համայնքներ են, և մենք իրենց հետ այդ առումով աշխատում ենք։ Հիմա եթե կա որևէ համայնք, որը անկախ իր չգիտեմ ինչ բնութագրիչներից ինչ-որ ծրագրերը ներկայացնում և դրանք անցողիկ չեն, քիչ հավանական է, որտեղ այդ ծրագրերը, որ գալիս հասնում են մեզ, մարզպետարանում մի քանի անգամ ետ ու առաջ են լինում, քննարկվում են։ Ես կբարձրաձայնեի, որ մեր նախարարությունում որևէ կանխակալ վերաբերմունք որևէ համայնքի նկատմամբ չկա, առավելևս հետո փոխվարչապետի մոտ հանձնաժողովում քննարկվելիս։ Եթե կան համայնքներ, որոնք ինչ-ինչ պատճառներով սուբվենցիոն ծրագրեր չեն ներկայացնում, ես մի քիչ այլ բան է, ես կարծում եմ, հա, համայնքի խնդիր է իրականում, բայց ես առավել քան վստահ եմ, որ մեր մարզպետները հիմա իրանց ելույթներում, և ես խնդրում եմ իմ գործընկերներին, այս կարգի, դրանք չեն կարող լինել տասնյակներ, մի քանի համայնքներ, եթե գիտեք, որ պրոբլեմատիկ են, արձագանքեք, որպեսզի պատգամավորների հարցադրումները ավելի ամբողջական պատասխանի արժանանան, բայց վստահեցնում եմ, որ և ենթատեքստն եմ հասկանում հարցի ամբողջապես, և պատասխանի ենթատեքստը հասկացեք, մեր նախարարի նախարարության հանձնաժողովի քննարկման պարագայում որևէ համայնքի ոչ առավելություն, ոչ նսեմացում այդ առումով չկա։ Կա ծրագիր, կա ծրագրի որակ, կա ծրագրի նկատմամբ հարցադրում։ Իմ եթե ծրագիր է գալիս, որը ենթադրենք մի իդեայ առաջ մղում, որը որ մեր կարծիքով այդ համայնքի համար ամենակարևորը չի, աշխատում է հետևյալ մեխանիզմը, խնդրում ենք, որ փորձեն հաշվի առնել այդ մեր նկատառումը, եթե ունեն այլ ծրագիր ներկայացնեն, եթե չեն ներկայացնում այլ ծրագիր, ապա օրենց դրություն և օրենք, ասում է հետևյալ, այդ դեպքում մենք մերժում ենք, որտեղ չենք գտնում, որ դա առաջնահերթա ու առաջնային, իրանք գնում են, իրանց ծրագիրը անում են արդեն առանց սուբվենցիայի, այս է մեխանիզմը աշխատանքի, բայց մերժել ինչ-որ համայնքի, որ չգիտեմ, առանց ծրագրի վրա հիմնվելու մերժել, այդպիսի բան չի եղել հաստատապես։ Ես կարծում եմ, որ մեր մարզպետները, եթե այդպիսի բաներ կան, մեկ-երկուսին կանրադառնան ու պարզություն կմցվի խնդրի մեջ։ Շնորհակալություն։